Ապրիլի 1-ին ժամը 15-ի սահմաններում ոստիկանության Նոր Նորքի բաժնի քրեական հետախույզները ձեռնարկված օպերատիվ միջոցառմամբ ԳԱԻ Պողոտայում գործող բջջային օպերատորի գրասենյակից բաժին բերման ենթարկեցին անցած տարվա վերջին համաներմամբ ազատ արձակված 26-ամյա Վանիկ Կիրակոսյանին։ Պատճառը ժամը 13:50-ին 102 հեռախոսահամարով ստացված ահազանգներ։ Քաղաքացին հայտնում էր, որ անհայտ անձը բջջային օպերատորներից մեկի ԳԱԻ Պողոտայում գտնվող սպասարկման կենտրոնում իր կորցրած անձնագրով գործարքի անում։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ մարտի 24-ին ժամը 3-ին Կիրակոսյանն օգտվելով դուռը բաց լինելու հանգամանքից շենքի բակում կայանված ավտոմեքենայից գաղտնի հափշտակել էր քաղաքացու դրամապանակը, որի մեջ եղել էր փող անձնագիր, զինվորական գրքույկ, վարորդական իրավունքի վկայական ավտոմեքենայի տեղ անձնագիր, սոցիալական քարտ ու բջջային հեռախոս։ Պարզվել է նաև, որ ապրիլի 1-ին ժամը 13:10-ին Կիրակոսյանը գողացված անձնագրով փորձել է ապառիկով Wi-Fi սարք գնել։ Սպասարկման կենտրոնի աշխատակիցը կապ է հաստատել անձնագրի տիրոջ հետ, նայել ոստիկանություն զանգել։ Վանիկ Կիրակոսյանը կատարվածի վերաբերյալ խոստովանական բացատրություն է տվել։ Գողոնը մասամբ արգրավվել է, քննությունը շարունակվում է։